մի հատ էլ փորձ արեցի, ձայնագրություններ էի դնում ծտերի բարձրաձայն, այնքան ծտեր են գալի, իրանք սովորաբար գալիս են։ Ես տարի կար, որ հենց այգիներում էի ապրում, ամեն առավոտ գալիս են, իրենց երգը երգում են, բան։ Ստեղ ձայնագրություն դրեցին, սկսեցին մազալու ծտեր գալ ու էն ինչ երգել են երգում, էն ինչ շշմում էի, ուրախանում էի, այդ ու այդ չես կարա փոխանցես ու ասենք այդ մեծ ուրախությունն է։ Հիմի կամ դուք, օրինակ, ես սիրահարվել եմ ու գրում եմ բանաստեղծություն, ես չեմ կարա ասեմ մեկին. Պողոս, արի գրի Հովակիմի համար բանաստեղծություն։ Չէ, դա քո վերապրումն է, քո ուրախությունն է, քո գրվածն է։ Չէ, տենց մի ասեք, նախանձելաբար չի, մի նախանձեք, որտեվ դուք հրաշալի մարդ եք։ Օրինակ, ես ձեզ խորհուրդ չեմ տալի, բայց ես կուզեմ, որ 3 տարի հետո նենց հաղորդում ստեղծեք, որ Ջենիֆեր Լոպես ասի. «Օ, ես 60-ս լրացել ա, դե գնամ Օֆելիայի մոտ, անպայման խոսամ»։ Ինչի՞ չէ, տենց պիտի։ Ամերիկան ինձ դա սովորացրեց, որ մտածելակերպի մասշտաբները բարձ մեծ պիտի լինեն։ Անում եմ, անում եմ, պարոն Սաղաթելյան։ Տենց ես շատ եմ սովորում իմ ընկերներից, իմ գործընկերներից, որոնց հետ ես հիմնեցի այդ խաղագործական, գինեգործական բանը։ Սովորում երեխեքից, բոլորի։ Դա մի լավ ընկեր Ավիցենա ունենք, Իբն Սինային կարող ճանաչում եք, ինքը ասում էր՝ հարցրել եմ, միշտ հարցրել եմ։ Ես էլ միշտ սիրում եմ հարցնել բոլորից, որտեվ ապրում ես։ Ժողովուրդը կարծեմ ասում են, անցած անգամ մի գյումրեցի հյուր ունեի, ինքը ասեց, ինչքան էլ գիտես, մի խելռի հարցրու, այսինքն անգամը պայմանը կա, սխալ կասեմ։ Իմիջիայլոց վերջերս պարզել եմ մի մեծ գաղտնիք, մի գյումրեցուց, որ հիշացրեցիք, իրա դա կարող է հիշեք Գյուրջիևի, Պոլոզ Մուկուչի աշակերտներից է, կենդանի, երևի միակն է մնացել, որը ինձ սովորացրեց ամենալուրջ բանաձևներից մեկը, ոնց կարող ես դեպրեսիայից առողջական խնդիրներ լուծես։ Ես օրինակ հիմա դա կիրառում եմ ու շշմելու աշխատում է շատ հեշտ, առանց փող վճարելու, առանց դեղերի։ Ինքը ասել է բանաձև, ես ցավոք չեմ կարա ձեզ փոխանցեմ հիմա։ Քանի փորձի մեջ եք դեռ։ Չէ, ոչ թե փորձի մեջ եմ, որտեվ կարող է դուք այլ ձևի ընկալեք կամ մեր ռադիո լսողները, բայց դա շատ լուրջ բանաձև է։ Եթե համարձակեք, հանրային ռադիոյով կարելի է տենց լուրջ բաների մասին խոսալ։ Իհարկե կարելի է։ Դուք վստահ եք։ Այո, այո։ Դուք ուզում եք հասկանաք, ոնց կարելի է նստած տեղը լուծել լուրջ խնդիրներ, պետությունից սկսած մինչև, ասենք, ձեր առողջությունը։ Իհարկե, թող մարդիկ իմանան, թող իհարկե կնային իրենց դիտակետով, մտահորիզոնով, բայց դիտակետով նայեն, կարող է ասեն, այս Օֆելիայի հաղորդումը պետք է փակել։ Դե թող մնա մյուս եթերին, լավ, համոզվենք, որ պատրաստ են ունկնդիրները նոր։ Հա, հատուկ չեմ ասի։ Մի հարց էլ, որ էլի ածանցվեց ձեր ասածներից, հոգեկան առողջությունը եւ ֆիզիկական առողջությունը պահպանելու, այսինքն երկարակեցությունը այն իմաստով, որ ֆիզիկական առողջության մարմինը, երիկամները, լյարդը այսպես հատիկ-հատիկ պահելու ձեր բարեկամները ձեզ ինչ են ասել։ Գիտեք, նորից հիշում եմ Ամիդովլատին, սիրտը պիտի ուրախ լինի։ Պիտի սիրտդ ուրախ լինի, մնացածը կընկնի տեղը, ուշ թե շուտ։ Կապրես ինչքան քեզ տրված է ապրել, կարող ուրախ ապրես։ Թե չէ, գիտեք, նույնիսկ ասպիրին, երբ որ խմում եք, տխուր եք, կամ մարդ ինչ որ ընկճված է, դեղերը չեն աշխատում։ Իսկ եթե ուրախ եք, ամբողջ մարմինը տրամադրում է ձեզ օգնելու։ Ամբողջ բառից բուն իմաստով դու դա կարագ զգաք ձեր վրա։ Այդ բանաձևը իմիջիայլոց գյումրեցու, որ Գյուրջիևի աշակերտի, հենց դրան է վերաբերում։ Ինքը գտել է մի ձև, որով սենց չխկ միացնում ես ու սկսում է աշխատել։ Իմ բոլոր երկարակյաց հյուրերը 104, 103, 90, բոլորը լավատես մարդիկ են, ուրախ մարդիկ են եւ իրենք իրենց փորձով, որ հարցրել են ոնց է երկար ապրել, ասել են ես ուրախ եմ եղել։ Այսինքն այստեղ եւ հիմա գնահատել եմ ունեցածս։ Այո, ի դեպ մի հատ լավ գործ եմ անում հենց հիմա։ Ասեք։ Շատ լավ գործ։ Դե քանի որ Ամերիկայում երկար եմ ապրել, Հոլիվուդ բուլվարում է երկար եմ քշել շատ սելեբրիթիներին, հայտնիներին, հիշում եմ աստղերը։ Որոշել եմ ավելացնել աստղերը մեր մոտ, մեր այգիներից մեկում, ստեղծել վարպետաց այգի, որտեղ դնում եմ մեր գինեգործների, խաղողագործների հայտնի բաները, քարե աստղերը, խոնարհ դնում եմ, որտեղ իրանք էլ պակաս չեն, քան Ջենիֆեր Լոպեսը, որը իր մարմնին հետևում է, իրանք էլ վերականգնել են, հաստատել են մեր խաղողագործությունը, գինեգործությունը, որը համաշխարհային արժեք է ու որի մասին պիտի մենք բոլորս հոգանք։ Օրինակ, այդ պրոյեկտի վրա եմ աշխատում, հուսով եմ կհաջողվի։ Հիասքանչ գաղափար է։ Պարոն Սաղաթելյան, մի բան, դուք ձեր դդմիկի հավերի մասին խոսեցիք, դուք ուղղակիորեն ներգրաված եք այդ բոլոր աշխատանքներում, ինքներդ էլ անում եք, օգնականներ ունեք։ Դա իմ ամենամեծ ուրախությունն է։ Ցավոք պիտի, նու ցավոք չասեմ, տենց է, որ պիտի մեկ-մեկ կառավարես, հրամաններ տաս, մարդիկ քեզանից նեղանան կամ ուրախանան, ինչ որ, բայց ամենայիմ սիրածը, երբ որ ես հողի հետ եմ, մարդ չկա կողքս, հանգիստ աշխատում եմ, ոչ ոք ներվերս չի բան քայքայում, ես էլ վայելում եմ այդ ամեն ինչը։ Մենք գինու սիրահար էինք, բայց հետո թիմ հավաքեցինք, կոնսուլտանտներ Ֆրանսիայից, իմացող մարդիկ, թիմը հավաքվեց, աշխատում է ու փառք Աստծու լավ ենք աշխատում, մեր գինին բավականին հայտնի է, առաջի օրգանական գինու արտադրողն ենք Հայաստանում, հրաժարվել ենք քիմիայից, աճացնում ենք բնական կամ մեր պապերի ասած ավանդական ձևերով ու դա մեր գինին պատահական գինի չի, ինքը մառանում միշտ լսում է հայ հոգևոր եւ այլ հոգևոր երաժշտություն, ընկալում է, մենք էլ ենք աշխատում հետը նուրբ լինել, մարդկանցը խնդրում եմ, երբ որ մառան մտնում են, ուշադիր լինեն իրենց մտքերի հետ, որտեղ Վայոց ձորը դա արհավիրքների ձոր ա եղել, վայի ձոր ա եղել, որտեղ մարդիկ սխալներ են գործել։ Գինի քանակը կա, ինչ որ սահմանված քանակ, որ երկարակեցության կբերի, եւ դուք ասիք գինին կարծես թե 60 եւ ավելի տարեկանների համար է։ Չէ, գինին կա ասացվածք լատինական vinum laxenum, գինին ծերերի կաթն է։ Մեր գյուղում մեծահասակները, դա խորհուրդ չէ, ինչ որ ես ասում եմ, խորհուրդ չի, խնդրում եմ, եթե մեկը լսում է, Աքսիոմա է։ Չէ, խորհուրդ չի, դա փաստ է, որ մեր գյուղում մեծահասակները մոտ 2 լիտր օրը խմել են բնական գինիներ, առանց սուլֆիտների, ծանր աշխատել են այգում, ուրախ ապրել են, 90 քանի տարի էլ ապրել են։ Քովիդի ժամանակ էլ լուրջ գինի խմող մարդիկ քովիդը վերապրեցին որպես մի թեթև հարբուխ։ Դա այն փաստերն է, որ ես հետ առնչվել եմ, ես էլ մեկ-մեկ ես էլ եմ խմում, գինին բերում է ուրախություն, դե չափը պիտի իմանաս, ամեն ինչում կա չափ, էս modus in rebus ասել են, չէ՞։ Հրաշք է, էս թող լինի։ Մեկ էլ մի խորհուրդ տամ ձեզ, կներեք, էսի, նորից ասեցի, գինին ծերերի կաթն է, գինին դա կենաց ծառի պտուղը, ֆերմենտացված այդ հեղուկն է։ Երբ որ 60 անց մարդ եք կանչում, խնդրեք գինեգործները ձեզ գինի տան, թե չէ այս ջուրը մենք սիրում ենք, բան ենք, բայց մի բաժակ գինին հայոց մեջ եղել է պարտավոր, մարդիկ ռուսները մուրաբա են եփել, բան են արել, հայ ցանկացած ընտանիք կարաս ա ունեցել, փոքր թե մեծ, գցել ա գինին, որտեւ ամեն ուրախությանը եւ տխրության օրերին այդ գինին պարտադիր ա եղել։ Դե համար ձեզ ցանկանում եմ, որ ձեր եթերները լավ ա, որ Ջենիֆեր Լոպեսը որ գա, լավ գինի հյուրասիրեք։ Այդպես էլ անելու եմ։ Շնորհակալություն։